Իմաստություն Սողոմոնի գլուխ 3-րդ 1-ից 8 համարներ։ Բայց արդարների հոգիներն Աստծո ձեռքին են, եւ մահը չի մոտենալու նրանց։ Անզգամների աչքին թված, թե նրանք մեռան, եւ նրանց ելքն այս աշխարից համարվեց տանջանք, իսկ նրանց հեռանալը մեզնից կործանում, բայց նրանք գտնվում են խաղաղության մեջ։ Ու թեպետ եւ մարդկանց թվում է, թե նրանք տանջվեցին, բայց նրանք անմահության հաստատ հույս ունեն, ինչպես եւ նրանք, որոնք չխուսափեցին, սակավ ինչ տառապանքից, պիտի բարիքներ գտնեն, քանի որ Աստված փորձեց նրանց ու նրանց էլ արժանի գտավ իրեն։ Նրանց փորձեց ինչպես ոսկին բովի մեջ, եւ իբրև ողջակեզի զոհ ընդունեց նրանց։ Եվ երբ Տերն այցելի նրանց, նրանք պիտի պայծառանան ու վեր ընթանան, ինչպես կայծը եղեգի միջով, պիտի դատեն ազգերին և տիրեն ժողովուրդներին, և նրանց վրա հավիտենական թագավորելու է Տերը։ Եսայու մարգարեությունը գլուխ 49, 8-ից 9 համարներ։ Այսպես է ասում Տերն Իսրայելին. «Պատեհ ժամանակ քեզ լսեցի և փրկության օրը օգնեցի, ես քեզ ստեղծեցի և ուխտի նպատակով հեթանոսներին տվեցի քեզ, երկերը վերականգնելու և ավերակ ժառանգությունները ժառանգներին վերադարձնելու համար». Շղթայվածներին ասելու, թե ելեք, իսկ խավարի մեջ գտնվողներին, թե հայտնվեցեք, նրանք պիտի արածեն բոլոր ճանապարհներին, նրանց արոտը պիտի լինի բոլոր շավիղների վրա։ Թուղթ եբրայեցիներին գլուխ 12-րդ 1-ից 7 համարներ։ Ուրեմն մենք էլ, որ մեր շուրջը վկաների այսչափ բազմություն ունենք, դեն գցենք ամեն հպարտություն և ծանր մեղք, համբերատարությամբ ընթանանք դեպի մրցած պարես, որ բացված է մեր առաջ։ Նայինք Հիսուսին, հավատի զորագլխին, այն կատարելագործողին, որն իր առաջ դրված ուրախության համար հանձնարավ խաչը, արհամարեց ամոթը և նստեց Աստուաթորի աջ կողմում։ Ապա ուրեմն, մտաբերեցեք Հիսուսին, որ այսպես համբերեց իր հանդեպ մեղավորների ունեցած հակարակությանը, որպեսզի չլինի, թե հոգնեք ու հուսալքվեք, դուք, որ կրվի մեջ դեռ արյուն թափելու չափ չհակարակվեցիք մեղքին և մոռացաք այն հորդորը, որ ուղված է ձեզ իբրև որդիների։ Որդյակիմ, տիրոջ խրատը մի անարգիր և մի վհատվիր, երբ հանդիմանվես նրանից, քանի որ Տերը, ում սիրում է, խրատում է, պատժում է ամեն մի որդու, որին ընդունում է։ Թե խրատին համբերող եք, Աստված ձեզ կմոտենա իբրև որդիների, որն է այն որդին, որի հայրը չի խրատում։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Ղուկասի գլուխ 6-րդ 20-ից 26 համարներ։ Եվ Հիսուս աչքերը բարձրացրեց իր աշակերտների վրա ու ասաց. «Երանի հոգովախկատներիդ, որովհետև Աստծո արքայությունը ձերն է. Երանի նրանց, որ քաղցած են այժմ, որովհետև պիտի հագենան. Երանի նրանց, որ այժմ լալիս են, որովհետև պիտի ծիծաղեն. Երանի է ձեզ, երբ որ մարդիկ ձեզ ատեն, և երբ որ ձեզ մերժեն և նախատեն ու մարդու որդու պատճառով ձեր մասին չարանուն հանեն. Ուրախացեք այդ օրը և ցնծացեք, որովհետև ձեր վարձը մեծ է երկնքում. Նրանց հայրերը նույն ձևով էին վարվում մարգարեների հանդեպ. Բայց վայ ձեզ հարուստներիդ, որովհետև դուք ձեր մխիթարությունը ստացել եք. Վայ ձեզ, որ այժմ հագեցած եք, որովհետև քաղցած պիտի մնաք.
Վայ ձեզ, որ այժմ ծիծաղում եք, որովհետև պիտի սկաք ու պիտի լակ։ Վայ ձեզ, երբ որ բոլոր մարդիկ լավ խոսեն ձեր մասին, որովհետև նրանց հայրերը սուտ մարգարեներին այդպես էին անում։ Սուրբ Գրիգոր Տաթևացի, Քարոզ իմաստության, լույսի և գործի մասին, որ պատշաճում է նաև Սուրբ Վարդանանց։ Աստծուց իմաստնացած Սողոմոնը իմաստությունը լույս է անվանում ասելով. Իմաստությունն ավելի օգտակար է անմտությունից, ինչպես լույսը խավարից։ Եվ լույսի իմանալի ունակությունները երկու տեսակի են, նախ իմաստության լույս և երկրորդ բարի գործերի լույս։ Փոքրինչ խոսելով սրանց մասին, քննենք այն խոսքը, որ ասում է. «Իմաստունի աչքերն իր գլխի մեջ են, իսկ անմիտը գնում է խավարի միջով»։ Առաջին, իմաստությունը լույս է, իսկ խավարն անմտություն 10 պատճառով։ Նախ, որովհետև լույսը էյություն է, և խավարը ոչ էյություն, նույնպես նաև իմաստությունը գոյ է, իսկ անմտությունը ոչ գոյ։ Երկրորդ, լույսը բարի է, խավարը չար, նմանապես բարի է իմաստությունը, և չար է տգիտությունը։ Երրորդ, լույսը գոյություն է, իսկ նրա պակասությունը խավար, այսպես գոյություն է իմաստությունը, և իմաստության պակասությունը կոչվում է տգիտություն։ Չորրորդ, լույսը փարատում է խավարը և ցրում այն, այսպես և իմաստությունն ուղևորվելով ցրում է անմտությունը։ Հինգերորդ, լույսով պայծառանում են զգալի աչքերը և տեսնում են երևացող բաները, իսկ իմաստության լույսով միտքն է պայծառանում և տեսնում հոգևոր և իմանալի բաները։ Վեցերորդ, ինչպես լույսով երևում է ընթացքի ճանապարը, նաև խորխորատն ու որոգայթը, այնպես էլ իմաստությամբ երևում է օրենքների ճանապարը, նաև մեղքերի որոգայթն ու սատանայի կորստյան վիհն է լույսի իմաստությամբ երևում, այն, որի մասին մարգարեն ասում է. «Այն ճանապարին, որով գնում էի, ծածուկ որոգայթ լարվեց իմ դեմ, և թե թակարդի լարեր ձգեցին ոտքերի սարչև»։ Յոթերորդ, լույսով ենք ճանաչում և տարբերում սիրելիների և թշնամիների դեմքերը, նույնպես և իմաստությամբ ճանաչում և ընտրում ենք հոգևոր սիրելիներին և թշնամիներին, հրեշտակներին և սատանային, բարի և չար մարդկանց։ Ութերորդ, լույսը ուրախացնող է, իսկ խավարը տրտմեցնող։ Այսպես և մարդու իմաստությունը սրտի ուրախություն, իսկ հանապաստ տրտմությունը մտքի պակասություն։ Իներորդ, ինչպես յուրաքանչյուրը լույսով է գնում իր գործին, վարելու, վաստակելու և այլն, այնպես և իմաստությամբ է կատարվում հոգևոր թե մարմնավոր ամեն մի գործ։ Տասներորդ, ինչպես լույսը թափանցում է ջրի և ապակու միջով, այսպես և իմաստուն մտքով թափանցում ենք երկնքի և երկրի ոլորտները, իմաստության լույսից ոչինչ դուրս չի մնում։ Այսքանն այն մասին, որ իմաստությունը լույս է, իսկ խավարը անմտություն։ Երկրորդը բարի գործերի լույսն է, և այս 10 պատճառով։ Նախ, ինչպես Տերն է պատվիրում, թող այնպես փայլի ձեր լույսը մարդկանց առաջ, որպեսզի տեսնեն ձեր բարի գործերն ու փառավորեն ձեր հորը, որ երկնքում է, որովհետև ինչպես լույսից լուսավորվում են աչքերը, այնպես էլ բարի գործերից շատերն են ուսանում և լուսավորվում։ Երկրորդ, ինչպես լույսով են զանազանվում և ճանաչվում մարդիկ, սիրելի կամ ատելի, օտար կամ ծանոթ, այնպես էլ բարի գործերով են զանազանվում և ճանաչվում մարդիկ, հավատացյալ են նրանք թե անհավատ, մեր կարգից են թե օտար։ Երրորդ, ինչպես լույսը զարդարում է գույնը և երևում է սպիտակը, կարմիրը կամ թուխը, այնպես էլ բարի գործերն են զարդարում հավատը և ցույց տալիս ուղղափառ է մարդը, թե չարափառ, ամուր է հավատի մեջ, թե թույլ։ Ինչպես Տերն է ասում,
ծառն իր պտղից է ճանաչվում, այնպես էլ հավատացյալը իր գործերից։ Չորրորդ, լույսը հանգստացնում է աչքերը, նույնպես էլ բարի գործն է խղճմտանքից հանգստացնում մեր հոգին։ Բարեգործ մարդն այստեղ հանգստանում է խղճմտանքից, մահվանից հետո հանգստանում է իր գործերից, իսկ հարությունից հետո լույսի օթևաններում հանգստանում և պսակվում է նույն գործերով։ Հինգերորդ, լույսը փարատում է աղջամղջի խավարը։ Մեր խավարը կրկնակի է, մեկը մարմնի, մյուսը մեղքերի, որը ծանրացնում է մարմինը և առավել խավարեցնում այն։ Բարի գործը փարատում է մեղքերի խավարը, քերում և սրբում մարմինը ծանրությունից, և մարդու մեջ խավարի մաս անգամ չի մնում։ Վեցերորդ, որքան նյութը պարզ է, այնքան ավելի է ընդունում լույսը, ինչպես օդը նուրբ ապակին, նույնպես էլ ով աղտերի թանձրությունից հստակեցնում է իր մարմինն ու հոգին, նա կրում է իր մեջ առաքինության գործերը և պայծառանում նրանցով։ Յոթերորդ, ինչպես զանազան են լույսերը ճրագի, արևի, աստղերի, և լուսավորելու նույն գործն ունեն, այնպես էլ զանազան են մարմնի, հոգու և մտքի բարի գործերը, խոնարհության, երկյուղի, աստված պաշտության և այլն։ Բայց բոլորը նույն ազդեցությունն ունեն լուսավորելու և զարդարելու մարմինն ու հոգին։ Ութերորդ, անմարմին լույսի մարմին են ասում, որովհետև ըստ այն բանի, որ հանկարծակի ծագում է, անմարմին է, և ըստ այն բանի, որ զգայությամբ տեսնում է, մարմին է։ Նույնպես և գործերի լույսն է անմարմին և մարմին։ Մարմինը, որովհետև գործում է մարմնով, և անմարմինը, որովհետև հոգին է զարդարում և հոգում է մնում։ Իներորդ, լույսը ծածկվում է ստվերով, իսկ բարի գործը խափանվում և ծածկվում է կենցաղի ստվերով։ Տասներորդ, լույսը սրտի ուրախությունն է, որովհետև աչքը տեսնում է և ուրախանում։ Այսպես բարի գործն է ուրախություն մարդու սրտի համար։ Նախ, որովհետև մնացական է, քանի որ մարդը մարմնական չար գործ անելով զղջում և փոշմանում է, իսկ բարի գործի համար զղջում չկա։ Դարձյալ, բարի գործը միշտ ուրախ է պահում մարդու հոգին, ինչպես ասում է Դավիթը. «Արդարներ, ուրախացեք և ծնծացեք տիրոջով, և թե կուրախանան նրանք, ովքեր փնտրում են քեզ, Տեր»։ Քանի որ այստեղ, այս ժամանակում, այն հոգևոր ուրախության մեջ է պահում, իսկ հանդերձյալում հասցնում անդրդում ուրախության և անմահ կյանքի։ Այսքան իբրև նախեր գանք իմաստության լույսի և լուսավոր գործերի մասին, ըստ իմաստունի խոսքի։ Իմաստությունն ավելի օգտակար է անմտությունից։ Այժմ եկեք դառնանք վերևում ասված այն խոսքին, թե իմաստունի աչքերն իր գլխի մեջ են, իսկ անմիտը գնում է խավարի միջով։ Արդ, պետք է իմանալ, որ բոլոր կենդանիների զգայական աչքերը նրանց գլխի վրա են։ Սրա պատճառը երկուսն են, նախ բնական և ապա բարոյական։ Բնական, նախ, որովհետև գլուխը մարմնի բոլոր անդամներից ամենապատվականն է, այնտեղ են բնավորված հինգ զգայարանները, որով մարդը տեսնում է, լսում, հոտոտում, ճաշակում և շոշափում, և սրանով այն առավել է, քան մյուս առանձին անդամները, որոնք միայն շոշափական զգայարաններ ունեն։ Եվ ինչպես տարերքների դիրքն է, այնպես էվ զգայարանների դիրքերն են կենթանու գլխին և դեմքին, նախ ինչպես հորը վերևում աչքերն են, որոնք տեսնում են լույսը և քննում, ապա կողքերին ականջներն են, որոնք քննում են օդն ու ձայնը, ապա ճաշակելիքը, որ ջրի համն է որոնում։ Այս ամենի ներքևում շոշափելիքն է։ Օդի թանձրությունն ու ջրի անոսրությունը առաջացնում են հոտ, որ ռունգերով են զգում։ Եվ որովհետև հոտը թեթև է և վեր բարձրացող, այդ պատճառով էլ հոտոտելիքի դուռը ներքևից է բացված, որ դյուրությամբ հավաքում է հոտի վերընթաց գոլորշին։ Այն նաև գլխում ավելորդ բաները վերևից ներքև է հոսեցնում և դուրսանում։ Նմանապես նաև աչքը տեսնում է դիմացը, որովհետև աչքի տեսածը լույսն է, իսկ լույսը
ուղիղ է ծագում եւ սփռվում եւ ոչ թե կողքից։ Իսկ ականջները կողքից են, որովհետև ձայնը, որ օդից է կազմվում, հնչում է շուրջանակի բոլոր կողմերից եւ լսելի դառնում թե առջևից, թե հետևից, թե վերևից եւ թե ներքևից, որ կողմից էլ որ գալիս է, բոլորաձև տարվում է դեպի լսելիքի դուռը։ Սա առաջին պատճառն այն բանի, թե ինչու են բոլոր կենդանիների աչքերը նրանց գլխին հաստատված։ Երկրորդ պատճառն այն է, որ գլխի միջոցով է գործում խելքի իմացական մասը, թե բանական և թե զգայական միտքը, որը նախ բաժանվում է երեք մասի՝ սովորական, իմացական և հիշողական զգայության։ Սովորական զգայությունը ճակատի առաջին փորվածքի մեջ է, իմացականը միջին փորվածքի, իսկ հիշողականը վերջին փորվածքի։ Միտք անվանում ենք հիշողականը, որովհետև նրանով է մտնում ամեն բանի իմացությունը և հավաքվում։ Այսպիսով, վերջին փորվածքում միտքը և հիշողությունն են, այն, որ ամեն ինչ ներմուծում և հավաքում է, միտք է անվանվում, իսկ որ հիշում է դուրս է բերում, անվանվում է հիշողություն։ Միջին փորվածքը երկու զորություն ունի, որոնք են իմացությունը և կամքը։ Իմացությունն այն է, որ բանականության լույսով իմանում և տեսնում է ամեն ինչ, որ հնարավոր է, և լուսավորվում է, իսկ կամքն այն է, որով կամենում և հոժարում է տեսնել և իմանալ։ Այն, ինչ բանականին է վերաբերում, կոչվում է կամք, ինչ զգայականին ցանկություն, իսկ տնկականին վերաբերողը հոժարություն է ասվում։ Սովորական զգայությունը բաժանվում է հինգ մասի՝ տեսանելիք, լսելիք, հոտոտելիք, ճաշակելիք և շոշափելիք, ինչպես վերևում արդեն ասացինք։ Տեսանելիքը հատուկ զգայարան է, որով տեսնում ենք գույները, ձևերը, չափերը, շարժումն ու կանգառնելը։ Լսելիքը լսում է կենդանիների և բնության ձայները՝ սուր, բութ, ծանր և խոսքերի զանազան որակները։ Հոտոտելիքը ճանաչում է հոտերը՝ հաճելի, տհաճ, միջին։ Ճաշակելիքը համն է զգում՝ քաղցր, դառնաղի, կծո և այլն։ Իսկ շոշափելիքը տարբերում է ջերմությունն ու ցուրտը, խոնավն ու չորը, ողորկն ու կոպիտը, ծանրն ու թեթևը։ Սրանք են հինգ զգայարանները և սրանց գործողությունները։ Սովորական զգայությունն իր մեջ է հավաքում այս բոլորը՝ գույնը, համը, ձայնը, հոտը և այլն։ Նրա վրա է երևակայությունը, որ հասարակ զգայություններից վերցնելով իր մեջ է երևացնում զանազան ձայները, համերը, հոտերը և դրանք տարբերում է միմյանցից, թե սա համ է, հոտ կամ գույն։ Նրա վրա կարծիքն է, որ երևակայությունից վերցնելով կարծում և դատում է առավել, քան երևակայությունը։ Սրանով ոչխարը գայլին թշնամի է ճանաչում, իսկ շանը բարեկամ, սրանով է կենդանին գտում իր ծնունդներին և փախչում օտարներից։ Այս երեք զորությունները, սովորական զգայությունը, երևակայությունը և կարծիքը, մտքինն են ճակատի առաջին փորվածքում և այնտեղ են կատարում իրենց գործերը։ Իսկ չորրորդը, տրամախոհությունը, որ կոչվում է խոհեմություն, սրանց վերևում է և գտնվում է գլխի միջին փորվածքում։ Այն առավել խոհեմական է և բանական լույսով, ուղղապես տեսնում է ամեն բան՝ հասկանում, խորհում, ընտրում։ Սա ամենամեծագույն ճանաչումն է, որի մասին վերևում ասվեց, որովհետև սրանով ոչ միայն գիտի ներկան, այլև գալիքը, ինչպես մրջյունը և մեղուն։ Սրանով է ուխտը խոհեմ, գայլը խորամանք և աղվեսը նենք բոլոր կենդանիներից։ Երբ տրամախոհությունը միանում է բանական լույսին, ինչպես մարդու մեջ է, նրա գործողությունների ոլորտը մեծանում է, զանազան արվեստներ, հանճար և իմաստություն ունի բանական մարդը, որովհետև տրամախոհությունը կառավարվում է բանականությամբ։ Եթե այս տրամախոհ միտքը միանում է անբանական մտքին, ինչպես անասունների մոտ է, տրամախոհության գործողությունը մեկն է լինում, և այդ պատճառով էլ յուրաքանչյուր կենդանի իր որոշակի բնույթն ունի։ Ուղտերը միապես խոհեմ են, գայլերը խորամանք, աղվեսները նենք, և բոլոր թռչունները միապես են բույն շինում։
Պետք է իմանալ, որ անբան կենդանիներն ավելի են զգում գալիքը, քան մարդը, ինչպես մրջյունը, երբ կերակուր է հավաքում և երեք օրից անձրև է գալիս, ակավաղը կանչում է միշտ նույն ժամին և երբ զգում է օդի փոփոխություն։ Պատճառն այն է, որ անասունները իրենց պարզ բնությամբ շուտ են զգում առաջին փոփոխությունները։ Այս բաները տրամախոհությունից են ազդվում, որը գլխի միջին փորվածքում է և ներքին զգայության չորրորդ աստիճանը։ Հինգերորդ միտքը հիշողականը վերջին փորվածքում է։ Այսպիսով, իմացականի երեք զորությունները՝ սովորական զգայությունը, տրամախոհությունը և հիշողությունը, գլխի երեք փորվածքներում զանազան կերպ են գործում։ Պարզ զգայությունը ճանաչում է ներկան, տրամախոհությունը գալիքը, հիշողությունը անցյալը։ Դարձյալ տրամախոհությունը խորում է նաև գալիքը և անցյալը հիշողական, իսկ ներկան սովորական զգայությամբ է ընկալում և ճանաչում։ Այս պատճառով էլ երկուսի մեջ տեղում է գտնվում, որպեսզի երկուսի գործողությունն էլ կրի իր մեջ։ Պետք է իմանալ նաև, որ մարդիկ 10 զգայություններ ունեն, 5 ներքին հոգու և 5 արտաքին մարմնի։ Ներքին են, ինչպես ասվեց, զգայությունը, երևակայությունը, կարծիքը, տրամախոհությունը և միտքը, իսկ արտաքին են տեսանելիքը, լսելիքը, հոտոտելիքը, ճաշակելիքը և շոշափելիքը։ Ներքին և արտաքին զգայությունները հավասարվում են սրանով։ Այս բոլորը գոյություն ունեցող բաների էությունն են ընկալում։ Սակայն զանազանվում են 6 եղանակով, նախ արտաքին զգայարանները զգալի մարմինն են ճանաչում, իսկ ներքինները իմանալի և անմարմինները, քանի որ մտքով ենք հասուլինում իմանալիների բնությանը և ոչ զգայությամբ։ Երկրորդ, միտքը տեսնում է գոյացությունը ներսում գտնվող, իսկ զգայությունները արտաքին գոյացության վրայի բաները, որակը, քանակը և այլն։ Երորդ, զգայությունը մասնավորն է տեսնում, ասենք որևէ մարդու, իսկ միտքը ամբողջը և ընդհանուրը, ասենք մարդկությանը։ Չորորդ, զգայությունը իրերն է տեսնում, օրինակ քարը, իսկ միտքը նմանությունն է ըմբռնում, օրինակ քարի նմանությունը։ Հինգերորդ, զգայությունը մերձավորն ու ներկան է ճանաչում, ինչպես այստեղինը և այժմյանը, իսկ միտքը հեռավորը, անցյալը և գալիքն է մտածում, ինչպես ցույց տրվեց։ Վեցերորդ, միտքը տեսնում է որպես ներգործական, իսկ զգայությունը որպես գործիական պատճառ և միջնորդ զգալի իրերի և իմացող մտքի միջև։ Այսպես 6 եղանակով են զանազանվում ներքին զգայություններն ու արտաքին զգայարանները, ինչպես ցույց տրվեց։ Եվ այս է բնական պատճառը, որ բոլոր կենդանիների զգայարանները նրանց գլխին են գտնվում և իմաստունի, և անմտի, և բանականի, և ոչ բանականի։ Իսկ բարոյական պատճառն այս է, երբ առակախոսն ասում է իմաստունի աչքը նրա գլխի մեջ է, նա նկատի չունի զգալի աչքերը և ոչ էլ մարմնական գլուխը։ Այլ խոսքը իմանալի աչքերի և իմանալի գլխի մասին է, այդ բացորոշ ցույց է տալիս ասելով, իմաստունի աչքը իր գլխի մեջ է։ Իմաստունները հավատացյալներն են, որոնք հավատով իմացան Քրիստոսին, որը եղավ բոլորի կյանքի գլուխ և առաջնորդ, նույն ինքը մեր Տերը, որին փառք և զորություն հավիտյանս հավիտենից, ամեն։ Վարդանանք, երբ 5-րդ դարում Պարսից հասկերտ երկրորդ թագավորը դեպի կրակապաշտություն դառնալու պահանջով հրովարտակ է հրապարակում ուղված քրիստոնյաներին, հայոց հոգևորականությունը Սուրբ Հովսեփ Հողոցմեծի կաթողիկոսի գլխավորությամբ և 18 հայ իշխանի մասնակցությամբ ժողով է գումարում, ուր գրավոր կերպով պաշտոնապես մերժում է այս պահանջը կատարել։ Պատասխան ուղերձում հայերը նշում են, որ պատրաստ են շարունակելու ենթարկվել Պարսից Տերությանը, սակայն քրիստոնեական հավատքից հրաժարումն անկարելի է։ Հայ նախարարներից 10 հոգի, դրացի քրիստոնյա ազգերի իշխանների հետ հրավիրվում են Պարսից մայրաքաղաք Տիզբոն։ Սրանց մեջ է լինում նաև Վարդան Մամիկոնյան, հայոց սպարապետը,
ով մոր կողմից սերում էր Սուրբ Գրիգոր լուսավորչից, քանի որ Սուրբ Սահակ Պարթևի դստեր Սահականույշի որդին էր։ Դիզբոնում պարսիկների սպառնալիքի տակ այս իշխանների մեծ մասը առերես ընդունում է պարսկական կրոնը, ուրանալով քրիստոնեությունը։ Վարդան Մամիկոնյանը չի կարողանում իրեն ներել այս ուրացումը, ուստի միակ ելքը տեսնում է քրիստոնեական հավատքի համար նհատակվելը։ Հայաստանում հայ իշխանների ուրացության լուրը ստանալով հոգևորականները գործի են լծվում և ժողովրդին նախապատրաստում հակապարսկական դիմադրության։ Երբ ուրացած նախարարները պարսիկ մոգերի բանակի հետ մտնում են Հայաստան և Արարատ լեռան հարավում գտնվող անգղ գյուղաքաղաքում կամենում քանդել տեղի եկեղեցին, Ղևոնդ երեցի գլխավորությամբ ժողովուրդը դիմադրում է և հալածում մոգերին իրենց սահմաններից։ Սա դառնում է սկիզբը հակապարսկական ապստամբական շարժման։ Հաջորդ տարի 451 թվականի գարնանը պարսկական հսկայական բանակը փղերի ուղեկցությամբ մտնում է Հայաստան ջախջախելու ապստամբներին։ Վարդան Մամիկոնյանի գլխավորած 3 անգամ ավելի փոքր հայոց զորքը վճռական ճակատամարտ է տալիս Տղմուտ գետի ափին Ավարայրում։ Զինվորների հետ են լինում նաև հոգևորականներ, որոնց թվում Հովսեփ Հողոցմեծի կաթողիկոսն ու Ղևոնդ Երեցը, ովքեր իրենց կրակոտ խոսքով քաջալերում են մարտիկներին։ Ճակատամարտին նախորդող ամբողջ գիշերն անցկացնում են աղոթքով, Սուրբ Գրքի ընթերցանությամբ, հայոց զորքում գտնվող չմկրտված անձինք մկրտվում են, Սուրբ Պատարագ է մատուցվում և բոլորը հաղորդվում են։ Հայերը ճակատամարտին պատրաստվում են այն հստակ գիտակցությամբ, որ ավելի լավ է սեփական հավատքին հավատարիմ մեռնել, քան ուրացությամբ ապրել։ Մայիսի 26-ին տեղի ունեցած այս ճակատամարտում զոհվում են Վարդանը, նրա զինակից հրամանատարներից 8 հոգի և 287 մարդ, մինչ պարսիկները կորցնում են 12 անգամ ավելի մարդ, 3544 զինվոր և 10 հրամանատար։ Պատերազմը 1 օր է տևում, սակայն դրանից հետո հայերի դիմադրական շարժումը շարունակվում է և ուրիշ շատեր են նահատակվում։ Նահատակների ընդհանուր թիվը դառնում է 1036 հոգի։ Պատմությունը պահել է նաև Վարդանի ընկեր հայ հրամանատարների անունները, որոնք են Խորեն Խորխորունի, Արտակ Պալունի, Տաճատ Գնթունի, Հմայակ Դիմաքսյան, Ներսեհ Քաջբերունի, Վահան Գնունի, Արսեն Ընծայեցի և Գարեգին Սրվանցտյանց։ Վերջինիս հետ զոհվում են նաև նրա 2 եղբայրները, թեև ռազմական հաղթանակը պարսիկներին էր, սակայն բարոյականը, հայոց քաջերինը, ովքեր իրենց անսասան հավատով ու նհատակությամբ ստիպում են պարսիկներին հրաժարվելու հայերին կրակապաշ դարձնելու իրենց քաղաքականությունից։ Վարդանանց պատմությունը մեզ հասցրել են Եղիշե և Ղազար Փարպեցի պատմիչները, իսկ Սուրբ Ներսես Շնորհալին գրել է Վարդանանց նվիրված «Նորահրաշ պսակավոր» և «Արիացյալ կշարականները»։ Թեև Վարդանանց նահատակությունը տեղի է ունեցել մայիս ամսին, սակայն Սուրբ Ղևոնդյանց, ապա Վարդանանց հիշատակությունը մեր եկեղեցին կատարում է մեծ պահքից առաջ, նրանց աննկուն հավատքով ու արիության ոգով զուրացնելով հավատացյալներին 48 օրյա հոգևոր պատերազմից առաջ։